Տարածաշրջանային նոր իրողությունները Հայաստանի իշխանությանը ստիպում են հաշվի նստել Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի, նաև Վրաստանի հետ 5 եւ ավելի ժամ տևած ասուլիսի մեկնարկին Նիկոլ Փաշինյանն ասաց. Ինչու է Հայաստանի իշխանությունը Արցախի Հանրապետության փոխարեն շրջանառության մեջ դրել Լեռնային Ղարաբաղ եզրույթը, ինչ կաշկանդվածություն ունի։ Արցախ, Արցախ, հետո Հայաստանում քաղբան տարկյալներ չկան, հավաստիացումը երկրի ղեկավարին է, ու երբ իմացավ, որ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյան այսօր ծննդյան օրը նշում է անազատության մեջ, շնորհավորեց։ Շնորհավորում եմ։ Չէ, առանց բանի ծննդյան օրն է մարդու, բոլոր են մարդկանց, ում ծննդյան օրը այսօր է, շնորհավորում եմ։ Նիկոլ Փաշինյանին հունից հանեց Արցախից իրեն ուղված հարցը 44-օրյա պատերազմի մասնակից Արցախցին, ուզում էր Փաշինյանից լսել՝ դավաճան են, թե ոչ։ Ձեր խիղճը ձեզ չի տանջում։ Եվ դուք կարող եք արդյոք քաղաքական կամ դրսևորել եւ հրաժարական տալ, քանի որ բերել եք հասարակության պարակտում, բանակցումների տապալում, պատերազմ, խայտառակ պարտություն, մեր հայրենիքի 80%-ի եւ Սուրբ Շուշիի հանձնում եւ բզկտված Արցախի բլոկադա։ Հոգենացով չի, այդ մեր հարգելի ընկերը, որ ասում է, մենք անկոտրում ենք, էս ենք, են ենք։ Արցախցի մի կնոջ էլ զայրացրել էր, որ Փաշինյանի կինը այգուց հավաքած բանջարեղենը նկարելու հանրայնացել էր այն դեպքում, երբ Հայկական Երկրորդ Հանրապետությունում մարդիկ սովի են մատնված դիտավորություն, այսպես էր բնութագրել Արցախցին Աննա Հակոբյանի առարկը։ Մահվան կռիվ ենք տալիս, բայց գիտենք հանուն ինչի ենք տալիս։ Հա ու գիտենք նաև, ով ա մեզ հասցրել այսօրի։ Այսինքն, էդ ի՞նչ ա ցույց տվել։ Բան ա եղել ընդեղ, չգիտեմ, ասենք, սև խավիար ա եղել, էկզոտիկ ուտելիքներ են եղել։ Լրագրողը օրերս գավառցի ազգականին էր հանդիպել, ով հեղափոխության օրերին Նիկոլի Մոլի երկրպագուն էր, հիմա Մոլին դիմախոսը։ Բողոքելով հասավ միջև պատերազմի պարտությանը, ասեց Փաշինյանը խորոտ ելույթներով մեզ ցաղի սկալեց, կապեց, Արցախը հանձնեց, այդտեղ ջղայնացա, ձեր նման այդպես խոժորվեցի, ասացի, բայց Արցախը նախկիններն էին հանձնել, ուղղակի մեզ այն ժամանակ չէին ասում, որ մեր տրամադրությունը այսպես ասած չընկնի, ու բացի այդ մենք ո՞նց կարող ենք չպարտվել պատերազմում, եթե 30 տարի բանակը թալանել էին նախկիններ, էլի էլի, այդտեղ անմիջապես բերանս փակեց, ասեց, բայց Անդրանիկ Քոչարյանը, Գագիկ Մելքոնյանը, Սասունը Միքայելյան, իրենք նախկին էին, թե ներկա էին, իրենք թալանել էին բանակը, թե չէին թալանել, եթե արդեն ԿՊ-ի հետ են։ Բարդ վիճակում եք հայտնվել և իմ փոխարեն պատասխանել եք մորաքրոջ հարցերին։ Իշխանության եկակ նախընտրական մի ծրագրով, որն այլևս ժամանակավոր է, հնարավոր չէ իրագործել, ստացվում է, դուք երկիրը ղեկավարում եք հավանության չարժանացած ծրագրով, ժողովրդավարությունը արդյոք չի պահանջում, որ դուք նորից հարցնեք ձեր ընտրողներին այն մասին, ինչը նրանց ճակատագրին է վերաբերվում, լրաբերի հարցինի պատասխան Փաշինյանն ասաց. Մեր նախընտրական ծրագրում գրված է այո նաև ինքնորոշում և անջատում հանուն փրկության։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման օրակարգը որևէ բանով չի հակասում սրան։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։